Իմ հայրը այո բալետի արտիստ է, բայց շատ պատահական ստացվեց իմ բալետի ընդունվելը։ Հայրս կատեգորիկ չէր ուզում, որ ես լինեի բալետի արտիստ։ Գիտեր տանջանքները, գիտեր այդ զրկանքները, հա մանավանդ աղջիկը շատ հենց առաջի օրվանից, հա, աղջիկա ուրիշ է, զրկանքները, չուտելը, այդ ամեն ինչը, ֆորմաները պահպանելը, ու մեր տան այդ թեման չկար, ճիշտ է, ես շատ եմ հաճախել բալետի, ինչքան ու հայրս հանդես է եկել ներկայացումներ, ես բաց չեմ թողել, կարելի ասել, մեծացել եմ կուլիսներում, բայց մտքով չի անցել ոչ մեկի։ Մի օր պատահական հենց մորս խնդրանքով վերջապես ստուգեցին իմ տվյալները ու հայրս զգաց, որ սխալ կլինի, որին չտանի, այո, բալետի։ Joy talks to the public.